քանակը կտրուկ ավելացնելու ենք։ Բնականաբար ուսումնական զորամասում ուսումը ստացողները ատեստավորման իրավունք, այսինքն ատեստավորման փուլ պետք է անցնեն, թե իրենց ուսումնառության ընթացքում արդեն իրենք ոնց որ թե այդ փուլը անցած կհամարվեն, թե ոչ։ Եվ եթե այդպես է, հավասարակշռությունը չի խախտվի, եթե ուսումնառությունը անցածներ են, որպես կանոն ես կարծում եմ, որ ամբողջությամբ, այսինքն բանակ զորակոչվածները կգա մի փուլ, որ բոլորը ուսումնական պրոցեսից հետո կշարունակեն իրենց ծառայությունը, եթե դա հեռանկարը բանակի զարգացման, իսկ ոնց որ թե մենք այդ ուղղությունը ենք վերցրել, որովհետև օրենքների են շղթան, որ հիմա մենք անում ենք սոցիալական, ծառայողական և ապագան միջազգակրթության և ծառայության որակի բարձրացման, այսինքն գրավչության խնդիրներ զուգահեռ այդ ճանապարհն է գնում։ Հիմա ես ուզում հասկանամ, ուսումնական պրոցեսում ընդգրկված ատեստավորումը կհամարվի ավարտից հետո, եթե ցանկություն ունենա շարունակել։ Ես հասկացա ինչի մասին է խոսքը, այստեղ խախտվի ուղղակի հավասարության սկզբունք։ Այսինքն, իհարկե, մենք էլ ենք կարծում, որ 6 ամսյա ուսում ստացած ժամկետային զինծառայողը իր պատրաստվածությամբ և իր նոր գիտելիքներով, թարմեն գիտելիքները, ավելի հեշտությամբ կհանձնի ատեստացիան, և ինչու ոչ թող հանձնի, բայց նաև հավասարություն պետք է դնել նրա և քաղաքացիական կյանքից եկող և պայմանագրային դառնող այն քաղաքացիների հետ, ովքեր այսօր են որոշում դառնալ պայմանագրային։ Մենք հավասարության սկզբունքը պահում ենք, իհարկե հետագայում չեմ բացառում, երբ որ պատկերը մեզ համար ամբողջական կլինի արդեն, գուցե նաև որոշում ունենանք փոփոխության ենթարկելու։ Այս պահին մեր իրավաբանները կարծում են, որ հավասարությունը ենթադրում է, որ բոլորը պիտի հանձնեն ատեստացիոն քննություն, նաև օրենքով է դա սահմանած։ Պարագի գլխավոր իրավաբանը տեղ չասա, պարոն Սիմոնյանը չի գալու, լավ կլիներ իհարկե, ափսոս։ Արձագանք, պարոն նախարար, հավասարության սկզբունքից ելնելով, տեսեք, ուսումնական զորամասերը ավարտացնելը, եթե ցանկություն, նրանք արդեն ուսումնառության մի հատ փուլ անցնում են։ Հիմա այն մյուսները, որ պարոն Մելքոնյանը հարցին եմ շարունակում, այդ հնարավորությունը չունեն։ Կարող ենք հնարավորություն ստեղծենք ինչ-որ կարճ արագի մեջ ուսումնառության փուլ անցնեն, ֆիզիկական, տակտիկական և այլն, որպեսզի նրանք էլ ոչ թե գնան ինքնաուսուցման ծրագրով, այլ գնան նաև բանակի ուսումնական ծրագրերին համահունչ ինչ-որ մի փուլ անցնեն, նոր անցնեն ատեստացիան։ Հնարավոր է դա։ Ոչ միայն հնարավոր է, այդպես էլ արվելու է, արդեն իսկ նախատեսված է, որ քաղաքացիական կյանքից զինվորական կյանքի վերադարձող պահեստազորում գտնող են քաղաքացիները, ովքեր ուզում են պայմանագրային դառնալ, նրանց համար մենք կունենանք վերապատրաստման կուրսեր և այնուհետև ատեստացիոն քննությունը հանձնելուց հետո նրանք կսկսեն վաստակել այն գումարը, որ պիտի վաստակեն։ Մյուս կողմից, պարոն Քոչարյան, սա արդարացի է ժամկետային զինծառայողների մասով նաև այն պատճառով, որ մենք ունենք գործող պայմանագրայիններ, տվյալ պարագայում մենք պիտի համարենք, որ մեր գործող պայմանագրայիններն էլ, եթե այդ կանխավարկածով ենք գնում, դա իրենք էլ մեր պայմանագրայիններն են։ Ինչի իրենք ատեստացիա անցնեն։ Բոլորը պիտի ատեստացիա անցնեն, որպես այդ հարցերը չծակեն, մենք վաղը մյուս օրը դատարաններում խնդիրներ չունենանք։ Շնորհակալություն, պարոն նախարար, դուք լրացուցիչ հարց ունեք, խնդրեմ։